Հայաստանյան վերջին շրջանում ոստիկանությունը այսպես ստացվում է իրականացում ամբողջանապարային երթևեկությունը խախտելու հանրային ճանաչողի կապումը։ Սա ինչով է պատճառը։ Պատճառների մասին բազմիցս խոսել ենք եւ բազմիցս նաեւ հայցել ենք մեր համակարգացների ներողամտությունը, սակայն ունենք այնպիսի արդյունքներ, որոնք որ ստիպում են մեզ, որպեսզի նման միջոցառումները շարունակական բնույթ կրեն։ Մենք պարբերաբար ներկայացրել ենք, թե ինչ մեծամասշտաբ քանակի զենք եւ զինամթերք է հայտնաբերվել, պարբերաբար ներկայացրել ենք, թե ինչ քանակի թմրամիջոցներ են հայտնաբերվել այդ միջոցառումների ընթացքում, հետախուզվողներ են հայտնաբերվել եւ այլ իրավախախտումներ։ Եվ դրանից ելնելով, այդ միջոցառումները միանշանակ է, որ շարունակական բնույթ են կրելու։ Նաեւ պետք է նշեմ, որ մեր հասարակության տարբեր ներկայացուցիչներ այդ արդյունքներն արձանագրելու հիման վրա մեզ շարունակապար դիմում են, որպեսզի մենք ևս տարբեր թաղամասերում, ի դեպ, նման միջոցառումներ իրականացնենք։